Հանրապետական կուսակցության քաղաքական օրակարգում չկա պատվիրակություն կազմելու հարց, այս մասին հայտարարել է կուսակցության փոխնախագահ Գալուս Սահակյանը։ Յուրաքանչյուր քաղաքական թիմ ունի իր բարձրագույն մարմինները, որոնք եւ բանակցելու համար ամենաընդունելի կազմն են։ Հակն իր երկխոսության հայտարարություններով ըստ Գալուս Սահակյանի փորձում է քաղաքական կուսակցությունների նկատմամբ մոնոպոլ կարգավիճակում հայտնվել, ինչը ընդունելի չէ։ Եթե պետության համար ռազմավարական խնդիրներ կան, պետք է քննարկվի բոլոր կուսակցությունների հետ, հայտարարել Ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավարը։ Նա անընդունելի է համարել նաև ՀԱԿ-ի օրակարգը, նշելով, որ արտահերտ ընտրությունների հարցը միայն ՀԱԿ-ն ու իշխանությունը չէ, որ պետք է որոշեն։ Ու պետության մեջ պատվիրակուց բանակցներ են, ինչ են։ Դա ասում եմ, յուրաքանչյուր քաղաքական ուժ իր բարձրագույն մարմինն ունի։ Եթե խնդիրներ կան, այդ դաշտում պիտի լուծումներ գտնվի։ Այդպես արտահայտիչ կերպով կանգնեցնել, որ Հայաստանում վիճակը այնպիսին է, որ մի ուժ է հայտնվել կիսատ-պռատ, 5 հոգի մարդ է բանանում, պիտի ամբողջ իշխանության հետ բանանի, վերլուծություններ կատարի, սա տունտունիկ է, ծիծաղելի է։